Բարև ձեզ, բարեկամներ։ Բաս TV-ն է եթերում։ Ողջունում եմ մեր բոլոր ունկնդիրներին։ Պետք է ասեմ, որ այսօր հերավար տարբերակով հերթական ուղիղ կապն ենք հաստատել Միացյալ Նահանգների հետ և զրուցելու ենք մի բավականին հետաքրքիր անձնավորության հետ, մեր լավագույն մտավորականներից մեկի, Հարութ Սասունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սասունյան։ Բարև ձեզ, պարոն Մուշյան։ Մեր ունկնդիրներին հիշեցնեմ, որ պարոն Սասունյանը Կալիֆոռնիա Կուրիեր թերթի 40 տարվա խմբագիր հրատարակիչն է, նա նաև Հայաստան Արցախ հիմնադրամի նախագահն է և Հայայդի ոչ շահութաբեր կառույցի հիմնադիր նախագահը, մի անձնավորություն, ով իր ամբողջ կյանքը այսպես նվիրել է հայապահպանության կարևոր գործին, ապրում է Հայաստանով, ամեն ինչ անում է հանուն Հայաստանի և պատահական չէ մեր հերթական կապը պարոն Սասունյանի հետ։ Պարոն Սասունյան, իսկապես շատ ուրախ եմ և մանավանդ, որ այս օրերին այնքան շատ իրադարձություններ տեղի ունեցան, որ նույնիսկ դժվարանում եմ որից սկսենք։ Հավանաբար սկսենք ընդամենը մեկ օր առաջ Սոչիում կայացած Պուտին, Փաշինյան, Ալիև հանդիպումից, որի արդյունքները անընդհատ ամփոփում են լրագրողները, վերլուծաբանները, տեսաբանները, քաղաքագետները, բայց այդպես էլ ոչ մի բան այդպես լիովին պարզ չէ, որովհետև ինչպես ժողովուրդն է ասում, հերթական մուտիտն են անում և մարդիկ չեն էլ կարողանում հասկանալ, թե ի վերջո ինչ է ստորագրվելու։ Դուք ինչ որ բան կարող եք մեզ ասել։ Ուրեմն ես հետևեցի այս հանդիպման և վերջավորության մի փաստաթուղթ ստորագրեցին երեքը՝ Պուտինը, Փաշինյանը և Ալիևը, բայց կարդալով այդ փաստաթուղթը ոչինչ չի ասում այդտեղ, ոչ մի նորություն չկա, գտնում են նույն բաները, որ պետք է որ խաղաղձևով հարցերը լուծեն, խաղաղություն հաստատեն, ճանապարհները բացեն, այդ որ մի 100 անգամ լսել ենք, միակ բանը, որ ցավում եմ, որ չկար այդ փաստաթուղթի մեջ, ոևէ հիշողություն չկար Արցախի մասին, ոչ մի տեսակի, ոչ մի բան չէր ասում Արցախի մասին, հավանաբար Ալիևը էդի ինքը թույլ չէր տվել, որ Արցախի մասին նշում լինի, որտև Ալիևը իր ելույթի մեջ ասեց, որ Արցախի հարցը արդեն 2 տարի ես լուծել եմ, Արցախ գոյություն չունի, այդ մասին խոսելու բան էլ չունենք։ Եվ հավանաբար համաձայն չի եղել, որտև նաև մի նշում կար, որ գողմերը ինչ-որ խոսել են, հետո փաստաթուղթի վերածելու ընթացքում անհամաձայնություն եղել է, և երևի այդ Արցախի նշումն է, որ անհամաձայնության գետ եղել է, և հանել են Արցախը այդ փաստաթուղթից։ Բայց մի կողմից ոչ մի նորություն չկար, բայց իմ կարծիքով լրիվ դարբեր մի հարցեր էր լուծվում այդտեղ, որ ոչ մի գաբ ուներ այս հարցերի հետ, այն էլ որ վերջին շրջանին բավական այսպես մրցակցություն կար Արևմուտքի և Ռուսաստանի, թե ում առաջարկը ավելի ընդունելի է կողմերին, ում լուծումն է, որ պետք է ընդունեն, և հավանաբար Պուտինը մի քիչ մտահոգ էր, որ կարող է ինքը այդ կոնտրոլը գործնի այդ շրջանի վրա, Արևմուտքը բավական ակտիվանում էր վերջերս, Եվրոպան և Ամերիկան, և հրավիրելով իր մոտ երկու կողմերը, Պուտինը ինքը ուրեմն վերահաստատեց, թե ինքն է միջնորդը, իսկական միջնորդը, և ոչ թե Արևմուտքը, և նաև իրեն օգնեց այդ նպատակին հասնելու համար, որ թե Ալիևը և թե Փաշինյանը նախքան ժողովի մեկնելը ասացին, որ մենք նախընտրում ենք ռուսական վարիանտը, ռուսական լուծումը, ինչ որ էդի Ալիևին շատ կոհ թողուց, նաև Ալիևը հատուկ շնորհակալություն հայտնեց, ներություն, Պուտինը հատուկ շնորհակալություն հայտնեց Ալիևին, ասելով, որ Ադրբեջանը վստահում է ռուսական միջնորդության վրա։ Ուրեմն, եթե մի կողմ հաղթող դուրս եկավ այս հանդիպումից, այդ էլ Պուտինն էր, բայց ոչ մի հրաշխաղաց չկար այդ հարցերի մասին, ոչ
անկախություն ստուգելու, ոչ սահման զադում անելու, ոչ քերիներ վերադարձնելու, ոչ էլ մի սանտիմ հող, որ ազերները մտել են Հայաստանը մի ուղես տարի է, մի սանտիմ ետ չկաշվեցին։ Ուրեմն ոչ մի լուծում չգար, ոչ մի առաջխաղաց չգար այս բոլոր կարևոր հարցերի մեջ։ Դե այդպես էլ պիտի լիներ, եթե հիշում եք, երբ զրուցում էին Պուտինը եւ Փաշինյանը Սոչիում, իդեպ երկու ժամ զրուցել է Պուտինը Փաշինյանի հետ, երկու ժամ 20 րոպե Ալիևի հետ, առանձնազրույցների մասին է խոսքը, այդ առանձնազրույցի ժամանակ Փաշինյանը ասաց, որ Վլադիմիր Վլադիմիրովիչ, իհարկե մենք կուզենայինք, որ ռուս խաղաղապահների տարածքը Արցախում չներխուժեն ադրբեջանցիները։ Զարմանալի է, պահին չի ասում, եւ ամենակարևորը, վերջապես Հայաստանի տարածքից երբ է Ադրբեջանը իր զորքը հանելու։ Ուղղակի չես հասկանում, այս մարդը ինչի մասին է մտածում։ Լավ, եւ Պուտինն էլ դե հասկանալի է, որ ես համամիտ եմ ձեզ հետ, որ երևի Արցախի հարցում եղել է խիստ անհամաձայնություն։ Իդեպ ասեմ ձեզ, որ ես դիտեցի Մամուլի Ասուլիսը Պուտինի ռուս եւ արտասահմանցի լրագրողների հետ այդ հանդիպումից հետո, նա այսպես լղոզեց ամեն ինչ, կոնկրետ ոչ մի հարցի չպատասխանեց, թե կողմը լրագրողը բառացիորեն հարցրեց, կա հարց, որտեղ կողմերը չպայմանավորվեցին, չկարողացան ընդհանուր հայտարարի գալ։ Դե գիտեք, ասում է, հարցեր կան, բայց այդ մասին երևի ես չխոսեմ, որտեղ դա դեռ պարզաբանելու, համաձայնեցնելու կարիք կա։ Այսինքն, նույնիսկ այդ Մամուլի Ասուլիսի ժամանակ Պուտինը այնքան խառնված էր, որ չգիտեր, թե ինչ պատասխանի, ինչ ասի, որտեղ ոչ մի կոնկրետ հարցի, ոչ մի կոնկրետ պատասխան այդպես էլ անգամ նա չտվեց։ Բայց մի հարցում ձեզ հետ համամիտ եմ, երևի այդ հանդիպումից առաջինը շահեց Պուտինը։ Դե մերոնք էլ ինչպես միշտ վերանները ջուր հավաքած գնացին, այդպես էլ վերադարձան։ Հիմա այդ հանդիպումից հետո էլ մենք գիտենք, որ Փաշինյանը մեկնեց Թեհրան հանդիպելու Իրանի իսլամական հանրապետության նախագահի հետ։ Ես ավելի շատ սպասելիքներ ունեմ այդ հանդիպումից, քան թե այդ Պուտին, Ալիև, Փաշինյան, Սոչի հանդիպումից էինք սպասում։ Այսինքն եղավ այն, ինչ եղավ, դուք ինչ կարծիք եք։ Ուրեմն ես նաև հիշեցի մի շատ արդարոց մի խոսք, որ Փաշինյանը ասեց, այս ռոբեին այնքան հստակ չեմ հիշում, թե այդ հանդիպման ընթացքում ասեց, ոչ թե հանդիպումից առաջ, բայց ինչ-որ է արդարոց մի խոսք էր Փաշինյանի կողմէ, ասելով, որ մենք ուզում ենք, որ ռուս խաղաղապահները ժամկետը երկարացնենք մի 20 տարով, ասեց, մենք համաձայն ենք, որ այդ երկարացումը լինի, եթե Ռուսաստանն էլ համաձայն է, ուրեմն էդի կլինի երեք կողմի երկուքը արդեն համաձայն են, որ մեծամասնություն ենք ասեց, բայց այս շատ ինձ համար շատ զարմանալի արդարոց մի խոսք էր, որտեվ Փաշինյան նույնիսկ չի իմանում ամեն դարական հարցը, որ մեծամասնության ցայնով չէ, որ հարցերը լուծում են, Պուտին անդադ գրտնում է, որ երկու կողմերը եթե համաձայն լինեն, ինքն էլ համաձայն կլինի, այսինքն պետք է, որ միացայնությամբ լուծվի, ոչ թե քվեների մեծամասնության, այսի ժողով, այդ խմբային ժողով չէ, որ կամ ուսակցական ժողով, որ մեծամասնության ցայնով մի որոշում առնեն, այսի լարված իրավիճակ է, որ երկու կողմերը պետք է, որ երկուսն էլ համաձայն գտնվեն, եւ շատ հստակ է ինձ համար արդեմազն, չեմ գիտեր Փաշինյան ինչ է մտածում, որ իրականության կապ չունի, ինչ որ ինք մտածում է, Ալիևը հեվի եւ շունչը բռնած սպասում է, որ ռուս խաղաղապահների 5 տարվա ժամկետը ավարտվի, որ արդեն 2 տարին անցել է, 3 տարի մնացել է, որպեսի դուրս կան, կամ 3 տարի հետո, կամ ավելի գանուխ նախընտրելի է, որտեղ ինքը շատ վատ է երևում մի ժողովրդի առաջ, որ ռուսերը ինչ որ իրենք կոչում են ազերիական հողերի վրա են, եւ իմ կարծիքով չեմ կարծում, որ ռուսերը այդտեղ մնան, այդ 3 տարի որ անցնի, մի օր եւս ավելի ուշ մնան։ Չեմ գիտի Փաշինյան ինչու էս հարցերի մասին խոսում է, որ 20 տարի հետաձգեն եւ այլն,
չեմ գրազով այդպեսի բան կարելի է եւ ոչ էլ մեզամասության ցայնով երկու ընդեմ մեկի այդպեսի հարց չի լուծվելու։ Դե իհարկե շատ տեղին է ձեր այդ դիտողությունը եւ պիտի ասեմ որ ես էլ համոզված եմ որ նույնիսկ այդ 3 տարին դժվար թե ռուսները կարողանան մնալ Արցախում որովհետեւ լավ ծանոթ լինելով Ադրբեջանի Թուրքիայի տրամադրվածությանը օր առաջ ռուսներին Արցախից անելու գործում համոզված եմ որ այդ գործընթացը անգամ 3 տարի չի կարող շարունակվել Այո, լրիվ համաձայն եմ, ադրման ասացի 3 տարի կամ ավելի գանուխ ռուսերը մեկնելու են։ Այո, դե այդպես էլ պիտի լիներ։ Իսկ Թեհրանում տեղի սպասվելիք հանդիպումից ինչ-որ բան ունեք սպասելիքներ։ Վա, նախ այցելությունը շատ մեծ ուշացումով լինում է, պետք է շատ ավելի գանուխ լիներ, որտեվ Պարսկաստանի նախարար արտգործ նախարար Համեինին բոլորն էլ անընդհատ խոսում են որ մենք թույլ չենք տալու որ Հայաստանի եւ Պարսկաստանի սահմանը փակվի եթե մեզ համար կարեւոր է չենք թողնելու որ սահմանների փոփոխություն լինի եւ Հայաստանի կողմից մի քիչ այսպես քար լրություն է ոչ միայն Հայաստանի իշխանությունները չեն կարող տրագան գաբեր, բարեկաման գաբեր հասադել այլ երկրներու հետ, այլ ավելի վատը այն է, որ երբ որ մի երկիր Պարսկաստանի նման ինքը ցերկ է մեկնում Հայաստանին, եւ Հայաստանը այդ ցերկը չի վերցնում, այսքան ամիսը ի վեր։ Այսօր նաեւ գարտացի, որ Ադրբեջանի Շեխուլ Իսլամը Մուլան շատ ձանր քննադատական խոսքեր ասել, հայտարարել Պարսկաստանի արտգործ նախարարի թեմ Եվ որ ինքը Ղափան եկավ եւ Պարսկական հյուպատոսարանը հաստատեց, եթե ելույթ ունեցավ, եւ Մուլլան պահանջում էր, որ Պարսկաստանի արտգործ նախարարը իր խոսքը ետ առնի եւ ներողություն խնդրի, ինչ որ չի լինելու, բայց ուրեմն Պարսկաստանը ինքը տեսնում է այս բոլոր բաները, եւ ինքը հագարակ է այս բոլոր հարցերին, ինքը իր շատ Պարիտրացիական արդարությունները ունենում Հայաստանի հանդեպ հուսամ այսօր որ մեր վարչապետը այդտեղ է վերջի վերջո կնստեն եւ մի շատ լուրջ մի պատասխան կստուակրեն երկկողմանի նաեւ ռազմանյութերի մասին ինչ որ համաձայնություն կստուակրեն ինչ որ Հայաստանը շատ պետք ունի ինչ որ հուսանք մի տրագան փանգուկա իշահ մեր հայրենիքին մենք չենք ուզում որ Վարշավայը ամեն ինչում ցախողի եւ հայրենիքը վնասով դուրս գա։ Մենք ուզում ենք որ եթե հաջողվի ինքը հայրենիքը հաջողվի, մենք միան մաղթում ենք հաջողություն։ Պարոն Սազունյան, Երևանում տեղի ունեցավ Հայաստանի սփյուռք առաջին համաշխարհային գագաթաժողովը սփյուռքի հետ այդ կարելի ասել, որտեղ ինչպես հայտարարեցին մեր իշխանությունները, հավաքվել են աշխարհի տարբեր անկյուններում ապրող մեր հանրահայտ սփյուռքի ներկայացուցիչները։ Ցավոք, այդ փաստը մեղմ ասած չի համապատասխանում իրականությանը եւ անգամ այն, որ այդ վիաժողովին չմասնակցեցին մեր երկու կաթողիկոսները, ամենայն նայոց կաթողիկոսն ու մեծի տանկիլիկյո կաթողիկոսը, սա արդեն վկայում է, որ դա այն համաժողովը չէր, համահայկական, որի մասին այդքան բարձրացայնում էին։ Ինձ համար անկեղծ ասած զարմանալի էր, որ այդ համաժողովին դուք անգամ հրավիրված չեք, դուք, որ ես գիտեմ, 60-ից ավելի անգամ եղել եք Հայաստանում, մեր անկախության առաջին օրվանից միշտ կանգնած եք մեր պետության այսպես անկախության ակունքներում եւ զարմանալի որ դուք չեք հրավիրվել երևի բոլոր նրանք ովքեր փորձում են այսօր քննադատական խոսք ասել մեր իշխանությունների հասցեին անմիջապես հայտնվում են սև ցուցակում ավելին կան մարդիկ որոնք դարձել են պերսոնա նոն գրատներ այ դուք կակի վիշալու տա ցուցակում ոչ ցանկալի։ Ուրեմն շատ մարդիկ այդ հարցումը հարցնում են ինձ, բայց անգերտորեն ես չեմ իմանում, որտեղ ցուցակը կահնի են բաղում, չեն փացահայտում։
Mart կամ ես պիտի իմանամ միայն այդ րոպեին, երբ որ ոտ կստանեմ Երևանի օդակայանը, այդ րոպեին ինձ կասեն, որ մենք արդյոք ես արդոնություն ունեմ մտնելու Երևան, թե ոչ, ինչ որ շատ վատ մի երևույթ է, և շատ դրհաճ և ցավալի, որպես հայրենասեր հայ, հասկանալի կլիներ, եթե մեր պետությունը մի սկսպունք որտեգրեր, որ եթե մարդիկ կան սպիրկում, որոնք Հայաստանի դեմ ոչիր կործել են, այսինքն հանցավոր են, հանցակործներ են, կարելի այդ մարդոց արգելել, որ Հայաստան մտնեն, եթե հանցակործներ են, ոչիր կործել են, բայց դեսնում եք, որ իրենք չեն տոնում մարդոց, որոնք պարզապես քննադատում են իշխանություններին, այսինքն այս մարդիկը, որ իբրե ժողովրդավար են, չեն հավատում խոսքի ազատության, որ ժողովրդավարության դարական սկզբունքներից մեկն է, չեմ իմանում, թե իմանունը գա թե ոչ, եթե այդպիսի մի ցավալի բան պատահ ինձ հետ, այսինքն Լոս Անջելեսից Երևան 17 ժամ օդանավով հասնել է ետք, վայելու են մի քանի ժամ, և 17 ժամ ետ են ուղարգելու ինձ, ինչ որ շատ ավելի վատ է, քան թե Մուրադ Պապազյանի Փարիզից 5 ժամ քալի և 5 ժամ երթալը, կամ Մոսկվայից ինչ-որ մարդ, հուսամ այդպիսի բան չգա, և հուսամ մեր իշխանությունները վերջապես կսկաստանան, որ չի կարելի մարդոց պարզապես որտև դարագարձիկ են, այդ պատճառով չթողնել, որ իրենց հայրենիքը այցելեն։ Պարոն Փաշինյանը չի հասկանում, որ Հայաստանը իր անհատական դունը չէ, որ քո անհատական դունը դու կարող ես թուրը փակել և չթողնել, որ ոյ մեկա և մտնի քո դունը առանց քո արդոնության, բայց Հայաստանը իր դունը չի, ինքը չի կարող որոշել, որ ում թողնելու է, որ Հայաստան այցելեն, ում չի թողնելու, այսի մեր բոլորին հայրենիքն է, լինենք իշխանամետ կամ հագարագորդ, դա մեր անհատական իրավունքն է, իրավունք ունենք մեր գարձիկը հայտնելու, ոև է հարցի շուրջ, ամեն օր, որ խոսում ենք աշխարի տարբեր երկրների մասին, թե Ռուսաստանը ինչ է արել, Ուկրաինա, Չինաստան և այն և այլն, և եթե համացանչենք այս երկրների ուղղության, քննադատում ենք, բայց եթե որ հերթը գալիս է Հայաստանին, որ մեր հայրենիքն է, մենք ավելի շատ մտահոգ ենք մեր հայրենիքով, քան թե Չինաստանի կամ Ռուսաստանով, մյուս երկրների մասին ոևէ հարց չկա, խոսում ենք հանգիստ, եթե որ հայրենիքի մասին կա, իրավունք չունենք ոչ մի խոսք ասելու, քննադատելու, հուսամ մեր ղեկավարները կսկաստանան, և այս երևույթը կվերացվի, որտեղ շատ ամոթալի մի բան է, վերջի վերջո, օրինակ մեր թե Մուրադ Պապազյանը Փարիզից, որ իրեն հերացրել էին օդակայանից Երևանի, և թե այդ հայր ու աղջիկ երկուսը Հոլանդայից, որ եկել էին, նաև հերացրել էին, երկուսն են հիմա թադ են, հայց են ներկայացրել թադարան Հայաստան, և այդ պես Հայաստանի թադը, նույնիսկ եթե գործնեն թադը Հայաստանում, այդի վերջը չի այդ հայցին, մարդիկ պետք է հասկանան, որ Հայաստանը անդամ է Եվրոպական խորհրդի, այսինքն մարդկային իրավանց Եվրոպական թադարանի, և բարդավոր է այդ թադարանի որոշումներուն ենթարկվել, և եթե, և նախապայման է, որ մարդիկ, որ թադ են բացում, այդ թադը նախ լինի Հայաստանի թադարանում, և եթե այդտեղ գործնեն թադը, իրենք գտիմեն Եվրոպական մարդկային իրավանց թադարանի, և եթե երկուան մարդկային թադարանը որոշի, որ էսի խախտում է մարդկային իրավունքներու, դարական իրավունքներու ժողովրդավարության, այդի շատ խայդարակ մի վիճակը ստեղծելու է Հայաստանի համար, ինչ որ պապակելի բան չէ, մենք որ քննադատում ենք ղեկավարության, մենք էլ չենք ուզում, որ Հայաստանը, Հայաստանի թեմ վճիր արձակվի, և նաև իրենք, երբ որ թադարանը վճիր է արձակում, ինվաս այդ հայցողին, նաև իրենք տրամական դուկանք են
հատկացնում, որ պետք է վճարվի Հայաստանի Ղարավարտյան գողմից։ Շատ վատ են սպաները։ Այո, այո, միանգամայն համաձայն եմ, բայց վերադառնանք առաջին այդ վիաժողովին, Սփյուռքի հանձնակատարի, այսպես առաջին ջութակի դերում հանդես գալով խոսքը Զարես Կինանյանի մասին է, ում էր նա հրավիրել, ինչ սցենարով անցավ այդ վիաժողովը։ Ուրեմն այստեղ մի քանի լուրջ հարցեր կան, առաջինն այն է, որ անունը համաշխարային հայկական կակատնաժողով։ Այս անունը արդեն ինքը անիմաստ մի բան է, որտեղ նա այսի կակատնաժողով սելով ինչի հասկանում Սինանյանը, չեմ իմանում, կակատնաժողով գլինի, երբ որ Փարսասիրջան մարդիկ հանդիպում են իրար հետ, ունեմար, որ հանդիպեցին Ալիևը, Պաշինյանը եւ Պուտինը, այդի կակատնաժողով է։ Բայց մի քանի 100 անհատներ, որ եկել են մի հանդիպման, այդի ոնց կարելի է գոչել կակատնաժողով, այսինքն այսի ինքնակովասանքի ծայրահեղ մի դրսևորում է, սկսելով Սինանյանի պաշտոնը, ոչ թե միայն ինքը հանձնակատար է, այն գլխավոր հանձնակատար է իր դիտղոսը, այդ էլ արդարոս մի բան է, հետո այս մարդիկը հրավիրել են կամ այդպիսի մարդոց, որոնք իշխանամետ են, կամ ավելի չեզոք մարդիկ են, որ քաղաքականությամբ երբեք չեն զբաղվում են հայթեքով, կամ արվեստով, կամ մշակույթով, կամ այդպիսի բաներով, ուրեմն այդ մարդիկը ընդունելի են Սինանյանի եւ իր շեֆին համար, եւ նաեւ ես նայեցի որոշ հատվածներ այդ հավաքից, եւ տեսա, որ որոշ ժամանակներ, ամբողջը չեմ նայել, բայց որոշ տեսա, որ սրահի մի 70%-ի աթոռները թադարգ էին, չեմ գիտեր քանի հոգի եկել էր, բայց ես այդտեղ 600 հոգի չտեսա, կարող է, որ իրենք 600 հոգի հրավիրել են, բայց 600 հոգի, որ հրավիրես արդասահմանից, քանի %-ը ժամանակ ունեն, առիթ ունեն գալու և նստելու Հայաստան մի քանի օր, մի մասը անշուշտ կարող են և մի մասը եկել էին, չեմ իմանում, թե քանի հոգի, բայց այս ժողովը ոչ կակատնաժողով է, ոչ համահայկական է, ոչ համաշխարհային է, Սինանյանը այսօր գարտում էի, մի մարդ գրել էր շատ ձիզաղելի մի բան, ասել էր, որ այդ որ ասում են 600 հոգի կակատնաժողով Երևանում, ասում է գլենդելում ոևէ շաբաթավերջին, որ հարսանեկ է լինում հայկական, այդտեղ արդեն կարող ես 600 հոգի տեսնել, այդ 600 հոգին մի հարսանեկի ժողովուրդ է, և ոչ թե այսպես համաշխարհային կակատնաժողովի ժողովուրդ։ Հիմա այդ ժողովը ավարտվեց, պարոն Սինյանը հայտարարեց մի քանի անգամ, որ իրենք նստելու են, ուսումնասիրելու են այդ ժողովի բովանդակությունը, որոշումները, և ինչ-որ պետության համար Սփյուռքի ստրատեգիա են պատրաստելու, նայենք հիմա ինչ կանեն, ասված դա էլ մի լավ բան արդյունք դուրս գա, մենք էլ ուրախանանք, որտև մեր վիճակը շատ վատ է, մենք նման ենք չուրը ընկած խեղդվող մի անհատի նման, որ փորձում է գտնել մի փոքր շյուղ կամ ջյուղ, որ գարչի, որ կյանքը բրգի, մենք այդ վիճակում ենք, և ես երբեք չեմ ցանկանում մեր հայրենիքի ղեկավարության ցախողությունը, որքան էլ որ ես հանգարակ լինեմ այս իշխանություններին, ես ուզում եմ միան ու միան հաջողին, և ես միշտ էլ ասել եմ, որ ես պատրաստ եմ օգտակար լինելու ոևէ ձևով, որ կարող եմ, այս վերջին տարիներին ես շարունակել եմ իմ 33 տարվա հյումանիտար օգնությունը, և ամեն ամիս ուղարկում ենք $1-2 միլիոն տեղորայք Հայաստանի ժողովրդին, որտեղ վեճ է ժողովրդին զրգել կյանք բրգող ես տեղորայքից, պարզապես որտեղ մենք տարածայնություն ունենք իշխանությունների հետ, ժողովուրդը մնայուն է, հայրենիքը մնայուն է, և իշխանությունները այս օրգան վաղը չկան։ Պարոն Սասունյան, այնուամենայնիվ Սփյուռքում, մասնավորապես Միացյալ Նահանգներում, կան տաղանդավոր շնորհալի երիտասարդներ, որոնք կարող են իսկապես օգտակար լինել մեր երկրին, իրենց հայրենիքին, հայ ժողովրդին։
Աշու շատ կան ոչ միայն Ամերիկայում երասարտ կան ոչ երասարտ չափահաս կան նաև Ֆրանսիայում, Լիբանանում, Սիրիայում, Բարսկաստանում ամենուր եք մենք ունենք շատ դաղանդավոր հրշակավոր գիտնականներ, մտավորականներ, արվեստի մարդիկ, վերլուծապան, դնդեսակետ, այս ժողովը որ արեցին, այդ ժողովը իմ գարձիքով կարևոր ժողով կլիներ, եթե բարոն վարչապետը որ պացման խոսք ասեց, եթե իր պացման խոսք մի բան ասեր, որ ճշմարտաբար չասեց, եթե ասեր, որ ես ուզում եմ այս առիթով հայտարարել, որ մենք մեր Հայաստանի օրենքները փոխելու ենք, որպեսզի արդոնենք դաղանդավոր սպիրկահայերին, որ կան և կարողանան առանց օրենքի խախտումի կարողանան Հայաստան քալ հրավիրենք, որ Փարսասիջան բաշխումները ստացեն և օգնեն մեր հայրենիքին։ Էդ ինքը չասեց, եթե այդպիսի հայտարարություն աներ և իսկապես իր ասածը կործադրեր հաջորդ օրերի ընթացքին, այդ կլիներ իսկապես բացառիկ մի ժեստ և ուրախություն կպատճառեր մեր բոլորին, որտեղ ինչպես հաճախ ասում են, որ Ադրբեջանը ունի պետրոլ, Վրաստանը ունի ձով, իսկ Հայաստանը ունի սպիրկ։ Այսի ուրեմն ինչ որ անում է Հայաստանը հիմա, ունի մի ռեսուրս, և այդ ռեսուրսը բահում է իրենից հեռու։ Չի օգտագործում այդ ռեսուրսը, որ ունի, և ինչ որ մի ժամանակ, որ այդ ռեսուրսին շատ բահան չգա, պետք ունի պետությունը։ Այդ չի արեց, ուրեմն կորզնական կոնկրետ որոշումներ, որ կարելի էր առնել և հայտարարել, այդի մի շրընթալից մի բան կլիներ, որտեղ անընդհատ խոսում ենք սպիրկի ռեսուրսները օգտագործելու մասին, խոսում ենք, վարչապետի ինքն էլ մի քանի անգամ այս մասին խոսել է, թե Հայաստանում և թե սպիրկում, բայց միան խոսել է, բայց ոչ մի աշխատանք չի դարել ուղղությամբ, որ այդ խոչընդոտը վերացնենք։ Պարոն Սասունյան, ես կուզենայի, որ մի քանի խոսքով էլ անդրադառնայինք Հայայդի կազմակերպությանը, որի հիմնադիր նախագահն եք, ինչ հեռանկարներ, ինչ ծրագրեր կան։ Ուրեմն նախքան ասեմ, որ Հայայդին համահայկական մի կազմակերպություն է, ոչ հատվածական, և մենք ուզում ենք կորձակցել բոլորի հետ։ Այն, որ հայ է, անգախ թե այդ հայը որ կուսակցության է պատկանում, իշխանամետ է, թե հագա իշխանամետ է, ուրեմն Հայ ԱՅԴ-ին հատվածական նպատակ չի հետապնդում, ինչ որ հիմա խոսելու ենք, անչադ է այդ բոլոր մյուս քաղաքական վերլուծումներից, որ ես քիչ առաջ անում էի, որպես Հայ ԱՅԴ-ի նահանգա, մենք ողջունում ենք բոլոր հայերին, որ միանան մեզ, որտեղ մեր նպատակը հետևյալն է, մենք ուզում ենք այդ սպիրկը, որ կա, որ 7 միլիոն է և դարդղնված 100 երկրներում տարածված, փորձենք որքան որ կարելի է մի քանի միլիոն առնվազն, եթե ոչ ավելին, հավաքել մի հարտագիտակ և ամեն մեկ համայնքում տասավորել ընդրություններ համայնքի հայ բնակիչների կողմից, ամեն բնակիչունի մեկ քվե, և այդ համայնքի մեծամասնության ցայնով այդ համայնքը ընդրի իր ներկայացուցիչը։ Եվ այսպես բոլոր համայնքները, եթե իրենց ներկայացուցիչները ընդրեն, այդ մարդիկը, որ հավաքվեն, այդ մարդիկը գլինեն առաջին անգամ մեր պատմության մեջ, որ երբեք չի եղել, գլինեն սպիրկի իսկական ներկայացուցիչները, ոչ թե ինքնագոչ ներկայացուցիչ, որտեղ մնացած որ ինքն է ներկայացուցիչը, այլ ժողովրդի կողմէ ընտրված ներկայացուցիչ։ Եվ որ այդ մարդը մի խոսք ասի, ինքը իրավունք ունի ասելու, որ ես խոսում եմ իմ համայնքի անունից, որտեղ իրեն այդ մակտիրը դվել են, իրավունքը դվել են, որ համայնքի անունից խոսի և համայնքը իրեն ընտրել է։ Որը մեր նպատակը այն է, որ այդ պատգամավորները կողքովի քալով կգազմեն սպիրկի հայկական խորհրդարան։ Եվ այդ խորհրդարանը մեկ-երկու կարևոր ուղղություններ ունի,
մեգայինը որ այդ խորտանանը սպաղվելու է սպյուրքի բոլոր հարցերով թե մշակութային թե գրթական թե լեզվական հայապահպանում քաղաքական հայտատ ամեն ինչով սպաղվելու է եւ ի դարբերություն ներկայիս որ ամեն համայնք փորձում է ինչ որ ձևով իր հարցերը լուծել անչատ անչատ այդ մարդիկը քովքովի քալով գրեցնեմ որ նման հարցեր կան ամեն ուրեք եւ եթե գտնեն լուծումներ այդ լուծումը գոգնի բոլորին ոչ թե միայն մի համայնքի ուրեմն այդ սպիրկի խորտանը փորձելու է լուծել սպիրկի հայության բոլոր տեսակի հարցերը դա մեկ երկրորդ քանի որ մենք անկախ թե որ երկրում ապրում ենք մենք ունենք մեկ հայրենիք որ Հայաստանն է ուրեմն եթե սպիրկը կազմակերպված լինի այնտեղ ինքը շատ ավելի ուժեղ կլինի եւ շատ ավելի կարող է օգտակար լինել հայրենիքին միացած ձևով եւ երբ որ սպիրկի ներկայացնելու ղեկավարությունը կա Հայաստան նստի Հայաստանի վարչապետի հետ Արցախի նահանգի հետ այդ կլինի երկկողմանի մի հավաք որ այդ սեղանի շուրջ առաջին անգամ լինելով մեր մատության մեջ գրինի բոլոր ամբողջ աշխարհի հայության երկկողմանի Հայաստան Արցախ սպիրկի ներկայացուները եւ կարող են ամեն գլխավոր հարցերը իրար հետ զրուցել աշխատանքի բաժանում գդարել որտեւ անիշ որ սպիրկը կարող է անել հարմար չէ որ պետությունը անի անիշ որ պետությունը գանի սպիրկը չի կարող անել ուրեմն աշխատանքի բաժանում պետք է որ ոչ մի չի եղել ոչ էլ շողովին այդպեսի բանի մասին խոսեցին ուրեմն մենք փորձում ենք այդ բոլորը կազմակերպել եթե մեր ժողովուրդը հասկանա որ էսի շատ կարևոր մի նպատակ է մեր ասկային շահերը պաշտպանելու տեսակետից ժողովուրդը ինքը պետք է ամենայն սիրով կա եւ մեզ հետ մասնակցի որ իրագործենք այս նպատակը եթե ժողովուրդը չի հասկանում կարևորությունը այս գաղափարին եւ չի ուզում մասնակցել այնուամենայնիվ ես ինչ էլ անեմ անօգուտ է որտեւ մի հոգիով կամ մի խմբակով ոչ մի բան չենք կարողանել մենք փորձում ենք 7 միլիոն հայեր հավաքել մի հարթագիտակ եւ այդ հարթակը համագործակցի Հայաստանի Արցախի իշխանությունների հետ որ միասնապար լուծենք մեր ամբողջ հարցերը անկախ թե որտեղ ենք հայրենիքում կամ հայրենիքից դուրս դուք որպես Հայաստան Արցախ համայնական հիմնադրամի նախագահ իհարկե տեղյակ եք այն վերջին խոշոր հանրավակին ինչը տեղի ունեցավ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում երբ արցախցիները մի ամուր 40,000 մարդ հավաքվեց մոտավորապես եւ ասացին որ ոչ մի կերպ չի կարելի թույլ տալ որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում ձեր տպավորությունները այդ հանրահավաքից ուրեմն Երևույթը բացարիք խանդավառ էր այդ կան ժողովուրդ հավաքվել էր նաեւ Արցախի ներգայի եւ նախկին նահանգաները այդեղ էին Արցախի աշխային ժողովը հադուկ ժողով կումարեց եւ հայտարարություն արեց այսինքն եւ լավ է որ դի արեցին Սոչիի ժողովից մի օր առաջ որ հադուկ պատկամ ուղարկեն թե Պուտինին թե Ալիևին եւ նաեւ Փաշինյանին որ ինքը անընդհատ ասում է նշացողը իջեցնենք օդար ուժերը չեն ընդունում մեր պապակները Արցախի վերաբերյալ ուրեմն պետք է որ այս մարտիկը շատ հստակ իմանան որ Արցախի ժողովուրդը մնում է շատ գայուն իրենց թիրքերի վրա եւ չի ովևէ պատճառով չի ընդունում ովևէ պայմանի տակ որ Արցախը հանձնվի Ադրբեջանին որտեւ եթե Արցախը հանձնվի Ադրբեջանին դա կլինի արցախահայության վերջը այդ որ խոսում են անընդհատ իշխանությունները Հայաստանի որ իրենք ուզում են որ Արցախի հայերը ապրին ինչ որ որոշ իրավունքներով Ադրբեջանի իշխանության տակ դա իսկապես ֆանտազիա է այդպեսի բան չի կարելի լինել որտեւ եթե Արցախը հանձնվի Ադրբեջանին
եւեթե արսախալություն է դեղ մնա նույն օրը բոլորն էլ գվոնչացվեն գլինի մինոր ցեղասպանություն ուրեմն մենք աշխարհով մենք պետք է ամեն ինչ անենք որ դիմում կանգնենք մեր արսախի եղբայրներին եւ քույրերին եւ ճնշենք ոչ միայն օդար երկրների վրա այլ նաեւ շփախտաբար ճնշենք հայաստանի իշխանությունների վրա որ այդպիսի կայլերի չկնան եւ չզոհեն մեր արցախահայությունը ուրեմն շատ ուրախ եի ուրեմն այդ բազմահազար հավաքը որ կատարվեցավ Ստեփանագերդ եւ հուսամ եմ իր հետևանքը կունենա աստեղությունը կունենա մնայուն ձևով դե դաստված պարոն Սասունյան Շնորհակալություն հերթական ուղիղ միացման համար։ Ես կարծում եմ առաջիկայում առիթի դեպքում մենք կարող ենք այս տարբերակով շարունակել մեր համագործակցությունը եւ ամենակարևորը, ինչպես դուք դանում եք տարիներ շարունակ, փորձենք շարունակել ծառայել մեր ժողովրդին, նրա հետաքրքրություններին եւ այսպես միշտ ուշադրության կենտրոնում պահենք նաեւ Արցախը։ Այո, շնորհակալ եմ հրավերի համար եւ ես միշտ պատրաստ եմ ցեզ հետ զրուցելու մեր աշխային կարևոր հարցերի մասին, ինչպես նաեւ օգտակար լինելու մեր հայրենի ժողովրդին։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, հերթական անգամ մենք հերավար տարբերակով զրուցում էինք մեր հայտի սփյուռքահայ դեմքերից մեկի Հարութ Սասունյանի հետ, ով միշտ պատրաստ է ծառայել իր ժողովրդին, իր հայրենիքին։ Այսօր այսքանը, ցտեսություն։ Հարութ ջան, նորմալ է, 35 րոպե շատ կոկիկ, նորմալ գնաց։ Այո, շատ լավ։